Բարձրացնես արգելի գործընկերներ, մենք մի փոքր բացման խոսք ասենք ու հնարություն կտանք ձեզ հարցեր տալու։ Ես իմ կողմից ուզում եմ ասեմ եւ ուշադրությունը դարձնեմ եւս մեկ անգամ այն հանգամանքի վրա, որ մեր երկիրը հաստատուն քայլերով գնում է դեպի բռնապետություն եւ վերջի դատավորի կալանավորումը սա վերջի մեխներ այն դագաղի վրա, որը այսօր մենք անվանում ենք դատական համակարգ եւ առհասարակ արդարադատություն։ Եվ այս ֆոնի վրա շարունակական լռություն են պահպանում եվրոպական առույցները արևմուտքի հետ առհասարակ կապ ունեցող։ Սա կամա թե ակամա մեզ բերում է որոշ եզրակացությունների, որ այսօր Հայաստանի կառավարությունը եւ Եվրոմիության կառույցները մտել են մեկ փուլ, որը կոչվում է քաղաքական առևտուր։ Եվ մեզ շատ հետաքրքիր է, թե ինչպիսին է գինը այլ լրության Եվրոմիության կառույցների կողմից, որն է այդ գինը, ինչ են խոստվել իրանց այսօրվա ներկա կառավարության ներկայացուցիչներն ու մասնավորապես Նիկոլ Փաշինյանը։ Եթե գործընկերները բան ունեն ասելու, համեցեք։ Պարոն Հակոբյան, դուք գրեթե այսպես շատ ամփոփ ներկայացրեցիք այն քաղաքական միջավայրը, ինչի մեջ ապրում է Հայաստանը, խորացող բռնաճնշումների, մենիշխանության, ավտորիտար ռեժիմի խորացման մի միջավայրում ենք ապրում, որտեղ մարդու իրավունքների մասին խոսելն ավելորդ է, որտեղ իշխանության ճյուղերի միջև տարանջատման գործընթացի մասին խոսելն ավելորդ է, եւ այդ ամենի նկարագիրը դրսևորվում է նաեւ ազգային ժողովում եւ այն օրինագծերի մեծամասնությունը, որոնք հայտնվում են խորհրդարանում, դրանք եւս ուղղված են Հայաստանում մեկ կետից կառավարվող եւ իշխանությունների քաղաքական քիմքն ու ճաշակը բավարարող միջավայրի ստեղծմանը։ Ես վստահ եմ հարցեր կլինեն, մենք հարցերով կպատասխանենք, բայց այս համակարգի, այսպես ասեմ, զոհերից մեկը այստեղ մեր կողքին նստած է եւ մեր շատ գործընկերներ, Հայաստան Դաշինքի падգամավորներ բարձ բուն իմաստով խոշտանգման էին ենթարկում, ես նկատի ունեմ իրենց կյանքի իրավունքը, նույնիսկ падգամավորական մանդատի անձեռնմխելիության նկատմամբ ոտնձգությունները, եւ այս ամենը կատարվում է մեր հասարակության մեջ, մեր բոլորի աչքի առջեւ, եւ նույնիսկ այս ամենից հետո մենք, մեր գործընկերները եւ նաեւ մեր հասարակությունը չի արժանանում լսելու այն ներողության, որը մեղանչումների առնչությամբ, որոնք կատարվում են Հայաստանում սահմանադրական կարգի, մարդու իրավունքների ապրելու եւ ազատության, այսպես չակերտավոր ժողովրդավարության կոնտեքստում։ Ես վստահ եմ, որ պարոն Չարչյանը, որպես այս մտնոլորտը ապրած մարդ, շատ ավելի լավ կխոսի այս մասին, բայց միգուցե անցնենք հարցը պատասխանի։ Հարվածությամբ խնդրեմ։ Տիկին Գալստյան, հարցս ձեզ եմ ուղում հանրակրթության, ես էստեղ եմ։ Հանրակրթության մասին օրենքը երբ քննարկվում էր, դուք եւ Սիսակ Գաբրելյանը ինչ որ բանավեճ ունեցաք եւ երեկ էլ Սիսակ Գաբրելյանը ձեզ անընդհատ թիրախավորում էր։ Սա ինչի հետ է դուք կապում, արդյոք նրա հետ, որ դուք փաստաթղթերով բացահայտեցիք, որ Արթուր Մանուկյանը նախկին քաղաքական падգամավոր իր կենսագրության մեջ ինչ որ փոփոխություններ է կատարել։ Ինչով կպայմանավորեք թիրախավորումը։ Ես կբացատրեմ սուտ այն հանգամանքով, որ սուտը մանիպուլյացիան եւ ուրացումը ԿՊ-յական ձեռագիր է։ 3 տարի նրանք Հայաստանը կառավարում են ստով, մանիպուլյացիաներով, անցյալի ուրացումով, եւ այս ատելության մտնոլորտը, որի մեջ հայտվել է հասարակությունը, զուտ այս 3 տարվա, այսպես ասեմ, պրոդուկտը չի։ Նրանք հասարակությանը ատելությամբ, անցյալի մերժումով, ես Սրանտ Մաթեոսյանի խոսքով պիտի ասեմ, որ նրանք հայրասպանության հասնող ուրացումի են հասել։ Այո, միգուցե իմպրոֆեսիոնալ գործունեությամբ է դա պայմանավորված, որովհետեւ մենք խոսում ենք բովանդակությունից, եւ քանի որ ԿՊ-ն բովանդակությանը բովանդակությամբ հակադարձելու միգուցե եւ ունակություն չունի, ստիպած դիմում է ստի մանիպուլյացիայի, դեմագոգիայի գործիքին, այ հիմա այս պահին իմ ձեռքի տակ մեր հանձնախմբի, հանձնաժողովի այսպես փաստաթղթերն են, որոնք
Pastum în vorbies bolor in nisterin masnaxel, în bațirec, nu insisa Gabrielan, porțet hasara cu țeană molor esnel, vor esi prefte bața ca imem nisterit stang, bolor in nisteri arză nagruțunel, în voronțis masnaxel. Dar nu nis porțet hasara cu țeană. Այո, գիտեք, նրանք խոսում են քաղաքական իբրև թե բարոյականությունից, բայց ընտրեցին ՀՌՀ-ի անդամ մեկին, որը կեղծ փաստաթղթեր էր ներկայացրել ազգային ժողով, այդ Մանուկյանի մասին է խոսքը, միևնույն ժամանակ ցույց տալով, թե ինքը ԱՄԵԿ Պլյուսի աշխատակից է, բայց նաև համապատասխան ծառայությունից սոցիալական նպաստեր ստացել։ Ինչ ասեմ, նախ սա մեր հասարակության խնդիրն է բացահայտելու և բացելու աչքերը, հասկանալու, թե ինչ միջավայրում են ապրում։ Իսկ ինչ վերաբերում է բուն հանրակրթության օրենքին, ասեմ, որ իսկապես դա երևի անցնող քարոռիայի թերևս ամենա և ամենակարևորագույն օրենքներից մեկն էր, որը ցավոք սրտի դակեց քաղաքական մեծամասնությունը, և այս մասին չեմ դադարի ես ասելու, որ մենք ինչպես նրանք վաղուց այսպես թիրախավորել էին դպրոցը, հանրակրթությունը քանդելու բացարձակապես նոր այսպես օրինագիծ բերեցին, որը երեկ ընդունվեց, դպրոցում ըստ էության ամբողջ այդ օրինագծի նպատակը հակառակ հիմնավորումներին, թե դա ուղղված էր բարեփոխումներին, կրթության որակին և բովանդակությանը, բացարձակապես այդ ամենի առնչություն չուներ, և այդ նախագծի միակ նպատակը դպրոցի կառավարման կենտրոնացումն է, այսուհետև բոլոր տնօրենները պիտի նշանակվեն միայն լիազոր պետական մարմնի կողմից, և նաև ֆինանսական միջոցների կենտրոնացումը, և նաև այսպես մի նորմով նրանք իրավունք ստացան ստեղծել համապատասխան իրավաբանական անձանց պատվիրակելու, իրականացնելու ֆինանսների կենտրոնացում խիստ կոռուպցիոն ռիսկերով, և նաև դպրոցում տնօրենների, պաշտոնների միան այսպես նշանակում ժողովրդավարական մոդելից սա նահանջեր, և քանի որ բովանդակային առումով ինձ այսպես ասեմ հակադարձելու բան չունեին, հավանաբար դիմեցին մանիպուլյացիաներին, ես վստահ եմ վաղուց մեր հասարակությունը մերկացրել է այդ ստի և դեմագոգիայի այդ ձեռագիրը։ Իսկ ինչ ես չեմ ուզում շատ մանրանալ այդ թեմայի մեջ, որտեղ շատ ավելի կարևոր է այն, որ այսօր նպատակը ուղված արշավանք է ազգային դպրոցի նկատմամբ, և այն ուժեղացնելու, ամրացնելու, բովանդակային փոփոխություններով հարստացնելու փոխարեն այս կառավարող ուժը ինչ որ պատվերների շրջանակներում փորձում է քանդել այն, ինչ ունենք, երբ որ կարելի էր պարզապես բարեկարգել, և իմ ամբողջ առարկությունը և մեր խմբակցության կայանում են նրանում, որ երբ որ դուք փորձում եք գործադրել դպրոցի կառավարման նոր մոդել, շատ ավելի ճիշտ և արդարացված պիտի լիներ, եթե գոնե որևէ պիլոտային ծրագրով այդ կառավարման այդ մոդելը փորձարկվեր, ինչը չեն արել։ Մի խոսքով չեմ ուզում շատ մանրանալ, վստահ եմ, որ այլ հարցեր ևս կլինեն, մանավանդ որ այս քարոռիայում դարձյալ ժողովրդավարության և թափանցիկության մեղանչման մեկ այլ փաստ ևս արձանագրեցինք, սա ԲԴԽ-ում որոշումներ կայացնելու մեխանիզմին է վերաբերում, դրան կանդրադառնան, միգուցե իմ գործ